Հայկական աշխարհի ռուսաստանախագիծն է եթերում, ընտրական օրենսգիրքն է քննարկման առանցքում այսօր, Երևանյան տաղավարում Գարեգին Ազարյանն է, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Պարոն Ազարյան, Ամերիկան հետաքրքիր ընտրություններ է կազմակերպում։ Դժգոհություններ չկան, բայց շատ է բազմաբղետությունը, բազմաժանրությունը ընտրական օրենսգիրքի։ Առավելություն է, առավելություն չէ, սա ինչպես են հասել ամերիկացիները դրան։ 200 տարվա ժողովրդավարական ավանդույթների շնորհիվ են հասել եւ համեմատել մեր ընտրական համակարգը Միացյալ Նահանգների ընտրական համակարգի հետ, կարծում եմ տեղի ինչ է, որովհետեւ Միացյալ Նահանգներում, ինչպես ասած նաեւ մեր զրուցակիցը, Միացյալ Նահանգներից յուրաքանչյուր նահանգի համար կարող է լինել առանձնակի օրենսդրություն, որ իհարկե չի ակասում ֆեդերալ օրենսդրությանը, բայց սկսած քվեարկության կարգից մինչև այլ նորմեր, որ սահմանված են նահանգների օրենսդրությամբ, կարող են իրարից տարբերվել։ Ես մասնակցել եմ վերջին լրացուցիչ ընտրություններին որպես դիտորդ Միացյալ Նահանգներում, խնդիր էր առաջանում ընտրողների մոտ, երբ որ մեկը գտնվում էր այլ նահանգում եւ պիտի քվեարկեր, եւ պարզվում էր, որ այնտեղ ամասում ինքը, որը պիտի քվեարկի, այդ քվեարկելու կարգը ակնհայտորեն տարբերվում էր իր բնակության վայրի տեղամասում քվեարկելու կարգից, եւ դեռ դրանց մոտ դժվարություններ էին առաջանում։ Լավ, Մոսկվան արդեն կապի մեջ է, ինձ հուշում են, վայ, լսում եք, չէ՞ մեզ։ Այո, նվեր լսում։ Մոսկվան առանձնահատուկ է այս հարցում նրանով, որ դուք ընտրությունների եք սպասում, կարծեմ դեկտեմբերին, չէ՞։ Այո, խորհրդարանական ընտրություններ։ Խորհրդարանական ընտրություններ։ Ռուսաստանը ընտրական օրենսգրքի հետ որևէ փոփոխություն անում է, թե ոչ, դրա կարիքը չկա Ռուսաստանում։ Պետք է ասել, որ արդեն Ռուսաստանը երևիտ է, նախորոք է պատրաստվել իր փոփոխություններով այս ընտրություններին։ Նախ նվեր ներկայացնեմ մեր հյուրին եւ միանգամից խոսքը փոխանցեմ Սիմոն Կագյան, փիլիսոփայական գիտությունների դոկտոր, իրավապաշտպան, նաեւ նա ղեկավարում է իրավապաշտպանություն 21-րդ դարում համարտադրության։ Պարոն Կագյան, ինչ փոփոխություններով է Ռուսաստանի օրենսդրությունը այս ընտրություններին եկել։ Եթե նայեք, ես նոր լսեցի Ամերիկայի դրությունը Ամերիկայում ընտրական վայրում, ուրեմն Ռուսաստանում էլ այնտեղ քիչ են փոփոխություններ, բայց Ռուսաստանում շատ փոփոխություններ են տեղի ունեցել եւ առաջիկա ընտրություններում իհարկե մեծ նշանակություն են ունենալու ընտրությունների ազդելուն։ Նախ եւ առաջ ես կուզեի ասեմ, որ այնպեսի հետաքրքիր փոփոխություն է տեղի ունեցել, որը սպասում էին շատ կուսակցություններ, այդ ընդդրությունն է, որ 7%-անոց բարիերը չանցողները, ով որ հավաքեն 5-7%, 1 կամ 2 պատգամավոր ունենալու են կառավարական դումայում։ Հետո մյուս փոփոխությունները, որ կարելի էր նշանել, դա այն փոփոխություններից են, որ առաջ պետք է ստորագրությունները հավաքեին, պատգամավորները եւ կուսակցությունները, բայց հիմա արդեն այդ արդեն պունկտը հանել են դրությունից եւ այդ էլի կհեշտացնի ուրիշ փոքր կուսակցությունները, որոնք առաջ հնարավորություններ այդքան չունեին ստորագրություններ հավաքելու։ Մյուսը որ ուզում էի նշեմ, այդ ցենզը 7%-անոց, դա այսինքն չանցնողներին վերադարձում է իրենց գրավը, նախընտրական։ Նախընտրական գրավը այդ արդեն հաջորդ ընտրություններին արդեն չեն ունել։ Այդ էլ արդեն հանել են այդ պունկտը եւ երևի էլի մեծ նշանակություն ունի, երևի շատ կուսակցություններ արդեն հնարավորություն ունենան ընտրությունների մասնակցեն։ Պարոն Կագյան, հիմա ներողություն, ներողություն, Ռուսաստանում, լսում եք ինձ, Ռուսաստանում ընտրական օրենսգիրքը այսպիսով դուք լավն եք համարում, թե վատը դեռ փոփոխելու բաներ կան այստեղ։
Փոփոխելու բաներ շատ կան իհարկե, բայց իսկույն միանգամից այդ փոփոխությունները իրականացնել շատ դժվար է, բայց որ համեմատենք անցյալ ընտրությունները, նախ այս առաջիկա ընտրությունները լինելուն ավելի դեմոկրատական եւ ավելի երևի մեծ հույսեր են տալիս ժողովրդին, իրենց կարան իրենց ուզած Հայաստանում դա ասում են 1 քայլ կամ 2 քայլ առաջ, չէ՞ պարոն Ազարյան։ Կամ 1 հաստատ քայլ առաջ։ 1 հաստատ քայլ, այո։ Նաև մի փոքրիկ ավելացում, նաև որ միանգամից խորհրդարանական ընտրություններից հետո նաև սպասում է նախագահական ընտրություններ, այնտեղ էլ լուրջ փոփոխություններ են արվել, հակիր եթե ներկայացնեք։ Այո, նախագահական ընտրությունների հանդեպ էլի նորություններ կան, առաջ նախագահական ընտրությունները ընտրում էին 4 տարվա ժամկետով, իսկ հիմա լինելու է 6 տարի եւ պետական դուման էլ առաջիկա ընտրությունները լինելու են 5 տարվա, այսինքն պատգամավորները ընտրվել են 5 տարով, երևի որոշել են բյուջե խնայել ռուսան դե ընտրում են միանգամից 12 տարով։ Ռուսաստանը շատ լավ օրինակ է համեմատությունների մեջ։ Շնորհակալություն, մենք կգանք Մոսկվային, շնորհակալություն։ Հիմա խոսքը տանք Բերութին, որ եթե շատ սպասեց մեզ, այնինչից մենք խոսում ենք Շիրազ խորտ չի, չէ՞, ձեզ համար։ Չէ, նվեր երբեք խորտ չէ, երբ մենք մտիկ, այսինքն հետևեինք Երևանի, Մոսկվայի եւ Լոս Անջելեսի պատասխաններուն, կնկատեինք շատ մը գետեր, որոնք Լիբանանի հետ եւս կապունին գրնալ, Լիբանանի ընդրական օրենքը այսօրվա թրությամբ առնվազն, այսինքն միջին թիրքի մը վրա կգանքնի Երևանի եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսիո օրենքներու միջև։ Ասեմ, որ Լիբանանի մեջ եւս տեղի ունենան բարեփոխումներ, ընդհանուր ուղղությունը ինչպես թե Հայաստանի, թե Ռուսիո մեջը, թե մի ժողովրդավարական ուղղությունը, թե մի միջազգային չափանիշեր։ Ընդրական օրենքի մասին դոկտոր Քեշկերյանին նախ հարց տանք, Լիբանանի մեջ քանի տեսակի ընտրություններ կգադարվին եւ ընդրական օրենքը ընդհանուր առմամբ ինչի հիման վրա կենտրոնացած է, նկատի առնելով Լիբանանյան յուրահատկությունները։ Ուրեմն Լիբանանի մեջ հիմնականի մեջ 4 տեսակ ընտրություններ կան, թաղապետականը, քաղաքապետականը, իմիջայլոց վերջին քանի մը փորձերու ընթացքին այս երկուքը միասին նույն օրվա ընթացքին եղան խորհրդարանական ընտրությունները եւ նախագահական ընտրությունները։ Նշենք, որ թաղապետական եւ քաղաքապետականը 6 տարին անգամ դերի գունումա, խորհրդարանականը 4 տարին անգամ, իսկ նախագահականը նույնպես 6